Haref, ես Emilian եմ, այսօր մենք միասին անում ենք հոլ, հավարա բրենդի. Հալարան այն բրենդների ցուցակիցը, որ իմ Instagram-ում անընդհատ գովազդ էր բերում, թե ռիլսերով, թե սթորիներով, ու վերջապես ինձ էլ բախտ վիճակվեց Հալարա բրենդի զգեստները կրելու, ու հիմա միասին հոլը անենք ու տենանք ինչ գաղտնիքներ կան այս զգեստների մեջ, որովհետև իրոք իրանցից ամեն մեկը յուրահատուկ է, ու ամեն զգեստի մեջ ինչ-որ յուրահատուկ մի բան կա, թաքնված, որ իրականում չի երևում, բայց կա ու այդ ինչն է դարձնում իրան հարմարավետ. Գնանք առաջին բանը, որ պատվերից միջից հանեցի, դա այս կարտներ այս նկարով, ու հենց ինչի եմ սա ցույց տալի ու ինչից ենք մենք սկսում մեր հոլը, այս վարդագույն շորից, որը ես էլ եմ պատվիրել. Թրում եմ գույնը ինչ սիրունա, լրիվ հիմա ինչ սկսել է բարբիի էրան բոլոր տեղերում, այս գույնը դարձել է շատ մոդայի, ու իրականում շատ սիրունա, ու ինձ թվում էր, որ այս գույնը ինձ այդքան էլ չի սազում, մինչև ես այս գույնը չէի կրում, բայց հիմա սենց մա տեսեք ոնց է դեմքս բացացնում, ես ես կրեցի ես շորու, հասկացա, որ ինձ շատ ասազում ես շորը, որ իզուր ես գույնը ես չէի կրում ու իմ զգեստապահարանում ես գույնը չկար, բայց սրանցից սկսելու եմ վարդագույն կրել, որովհետև իմ ամենասիրած գույներից մեկն էր, բայց ինձ ուղղակի թվում էր, որ ինձ չի սազում, այս շորը այսպիսի բարակ պլեչիկներով է. Ես միշտ խնդիր եմ ունեցել սենց բարակ բլեչիկներով շորերի հետ, որովհետև իր տակից ներքնաշոր հագնել չի ստացվում, անգամ եթե ներքնաշոր ես հագնում, իմ տեսանկյունից ինձ վրա ինձ դուր չի գալիս, որ երևում է ներքնաշորս, անգամ երբ որ ընթափանցիկ բլեչիկներն են հագնում ներքնաշորի հետ, այդ ամենազզվելի բանն է, որ կարա լինի, բայց ամենալավ բանը զգեստի է նա, որ իրան կրելուց դու պետք չի հագնես ներքնաշոր, որովհետև ինքը ունի իր մեջ մի անգամից արդեն կարված ներքնաշոր բարձիկներով, որոնք կարող ես հանել և հագնել, էլի, խնդրում եմ։ Այսպես ինքը ունի իր հետ մի անգամից կարված բարձիկներով ներքնաշոր, ու իրան դարձնում է շատ հարմարավետ կրելուց, որ ես երբևիցե չեմ կրել այսպիսի բան ու միշտ հուշտ եմ եղել, միշտ ամաչել եմ, ու իրան կրելուց հետո ես հասկացա, որ ինքը ինչ սիրուն է նստում ու ինչ հարմար է նստում, ու իրա գաղտնիքներից մեկը դա այն է, որ իր ներքևում կա շորտ, առանձին կպած շորտ է այս զգեստի տակից, ու միանգամից այստեղ կարող եմ ցույց տալ այս ներքնաշորը, տեսեք, կարա այսպես արված, ու այստեղ նաև այսպես հաստ ռեզին կա, որը լավ ձիգ է ու լավ ձիգ կպնում է մարմնիդ, ու 100%-անոց ներքնաշորի տեսք է տալիս վրատ, ու ընդհանրապես չի զգացվում, որ դու առանց ներքնաշորի ես, այս գեստը սենց իդեալական նստում է մարմնի վրա. Ես պատվիրել եմ այս ռազմերը, իր բաղադրությունը 77% նիլոն և 23% էլաստան, ուտել հենց ես գեստին նաև էլի ամենամեծ պլուսերից մեկն է, որ ինքը շատ լավ որակ է, շատ լավ մատիրալի է, ինքը շատ լավ է ձգվում, բացին դրանից, որ ինքը ունի շորտեր, հենց ես մի մոդելը վարդագույն զգեստի, այսպիսի մի էտի մասած գաղտնիք ունի, որ շորտերը հետևից իրականում կարված չեն մինչև վերջ, ու այսպես տեղ է բաց թողված, նրա համար, որ ավելի հեշտ զուգարան գնալ ստացվի, որտեղ միշտ սենց կամբինիզոնները, որ ֆուլ մարմինդ փակում են, հարմար չի լինում, պետք է ոտից գլուխ համվես, որ կարողանաս զուգարան գնալ, սենց ամենապարզ բանը, բայց ես իր կարը այնպեսին արված, որ շատ հեշտ այս շորտերը, անգամ որ իրան ներքևից կարված են, շատ հեշտ կարելի է հանել ու հագնել, իմ համար դա շատ մեծ, սենց մեծ-մեծ պլյուս է, ու ես իրոք չէի հավատում, որ ես գեստը այդքան լավը կլինի, այդքան սիրուն կլինի ու այդքան սիրուն իմ վրա կնստի, բայց ես զգեստով ուղղակի սենց ինձ ինչ-որ հրաշք եմ զգում, որ ես էլ, որ արդեն երկար ժամանակա զգեստներ չեմ կրում, մի այլ տիպի սիրահարվել եմ այս զգեստին, այս գույնին, սենց գույնս գույն վզնացավ լրիվ ծովի շորա, սենց հագնես ու գնաս ծովը մանգալու, ինչ-որ ափով զբոսնելու։ Հաջորդը, թվում է թե այդ նույն զգեստի
մանուշակագույնն է, բաց մանուշակագույնը, բայց իրականում այս գեստերը նույնը չեն։ Իրանք նույնն են ինչով, որ սա նույնպես ունի միանգամից կարված ներքնաշոր իր մեջ բարձիկներով, որ կարող ես հանել ու հագնել, նույնպես այստեղ առկա է այս ռեզինը հաստ, որ ասենց keep մարմինը գրկում է, ինքը կրկին էս ռազմերն է։ Նրա ամենասկզբից ասացի, որ իրանք իրականում այդքան էլ նման չեն, հիմա ինչքան այսքան ասացի, բոլորը նմանություններ են իրար, բայց այս զգեստը նրանով է տարբեր, որ այս զգեստի շորտերը ամբողջովին կարված են։ Ամբողջովին կարված է զգեստի տակից ու չունի այն ազատ տարածքը, որ կարելի է հեշտ հանել, հագնել շորտերը, ոնց որ վարդագույն շորը, բայց սա նաև էլ ունի մի առավելություն, որ ինքը շատ հանգիստ լինում է պլեչիկներից ուղակի վերցնելու հանել հագից հետ, ու որ մտածում ես, թե կոմբինիզոնը ոտից գլուխ քիփա անհարմար է հանել ամեն անգամ, ինքը շատ շատ ձգվող է, իրոք եմ ասում, ասենց չի պատկերացնի, որ այսքան ձգվող կտորից ինքը կարելի լինի, որ սա S ռազմերը, բայց ինձ թվում է M անգամ L հագնող աղջկա հաստատ կլինի։ Ամենակայֆ բաներից մեկ է զգեստների, որ շորտերը ունեն գրպաններ, բարդագույն շորտն էլ ուներ գրպաններ, ու այս գրպանները շատ հարմար չափսի են, օրինակ սա իմ iPhone 11-ի չխոլն է, որ տեսնեք ինչ լավ է տեղավորվում այս գրպանի մեջ։ Այս գեստը կարելի է գրել ոչ միայն թենիս խաղալուց, որ թենիսի շորիա ինքը նման, ոչ միայն սպորտով զբաղվելուց, յոգայով զբաղվելուց, այլ նաև ուղակի կարելի է գրել դուրս գալ քաղաք հենց ման գալու, որտեղ ինքը ոչ մի բանով չի զիջում ուրիշ ինչ-որ ավելի սենց հատուկ կարված զգեստներին, որ ինքը մանավանդ որ ամառվա համար շատ ավելի հարմար է, ու գրպաններով շորտիկի վրա, չգիտեմ, ես սիրահարվել եմ այս շորերին, ու այս երկու գույնն էլ իմ համար սենց աստվածային գույներ են, ու անհամբեր սպասում եմ երբեմն իրանց կրելու արդեն։ Հաջորդ գեստը, ես ինչպես ասում էի, զգեստներ չէի գրում, բայց այս անգամ պատվիրել եմ 3 զգեստ, ու այս մի զգեստը վերցրել եմ ավելի մուգ գույնի, քանի որ այն երկուսը ավելի բաց գույնի էին, ավելի սենց վառ գույների էին, այս մեկ ավելի մուգ գույնի է, մուգ, կանաչ, կապուտ գույնի զգեստը, ինքը կրկին ունի արդեն կարված ներքնաշոր իր մեջ, և կրկին այս բարձիկները կարող ես հանել, դնել, կրկին ունի կարված շորտեր ներքևից և շորտի կողքին գրպան ու ճուրիկ, ու սա նմանուշակագույն շորի պես է, ինքը չունի առանձին մաս, չկարված շորտի, որպեսի կարողանաս հանել, հագնել, ամբողջովին կարված է, բայց այս շորը ունի մի առանձնահատկություն, իր մեջքը ամբողջովին բաց է, ու ես ուզում եմ ասեմ, որ ես կյանքում չեմ հագել մեջքը բաց շորեր, որտեղ միշտ դիսկոմֆորտ եմ զգացել ու միշտ անհարմար է եղել առանց ներքնաշորի այդ զգեստները կրելը կամ ներքնաշորով կրելն էլ, արդեն ամբողջ այդ տեսքը գցում է, որ մեջքը բաց է, պետք է բաց լինի, ոչ թե ներքնաշորի գիծ երևա, ու այս զգեստը ուղղակի բոմբա նրա համար, որ իրան կարելի է հանգիստ կրել առանց ներքնաշոր, ինքը իդեալական նստում է կարուսվածքի վրա, մարմնի վրա, սա S ռազմերն էլի, ու իր մեջքը բաց, ուղղակի սենց իմ համար ահավոր սիրուն է, բաց մեջքով, այս դիզայնով շորը։ Հաջորդը պատվել եմ սպորտային կոստյում, լեգինսներ իր տոպով, սովորական սև գույնի, կրկին ասում եմ, որ երբևիցե չեմ կրել այսպիսի բաց մեջքով տոպեր, ներքնազգեստի, ներքնաշորի հետ անհարմարությունների պատճառով, բայց այս անգամ սենց ռիսկ եմ արել, ու ինքը այնքան սիրուն է նստում, սենց ամբողջովին գրկում է մարմինդ, ու այնքան հարմար է, որ ես երբեք այսպես բաց հագուստի մեջ, տոպերի մեջ ինձ ինքնավստահ չեմ զգացել, բայց այս տոպի մեջ ես ահավոր ինքնավստահ եմ ինձ զգում։ Այս տոպը պատվիրել եմ հատուկ իր լեգինսների հետ հագնելու, լեգինսը էլի
Սև գույնի է, սովորական, մատիրյալը հրաշալի է ուղակի, չեմ կարա բացատրեմ, սենց փափուկ, նսակ բամբակային մատիրյալը, ու այս լեգինսների ամենաշատը ինչն է ինձ դուր եկել, որ այս արջևի հատվածը, սենց երկու շերտանի է, ու սենց սուր է իջնում, ու դրանից էլ մարմինը ֆիգուրատ ավելի գեղեցիկ է ցույց տալիս, ինքը կրկին ունի փոքրիկ գրպաններ կողքերից, երկու կողքից էլ ունի այդ գրպանները, ու այս լեգինսները հատուկ այս տոպի հետ հագնելու համար եմ վերցրել, բայց տոպը երբ որ եկավ, ու երբ որ այս տոպը հագա, հասկացա, որ ինքը բոմբա, շատ սիրուն է ուղղակի ինձ վրա նստում, ես այս տոպը չեմ ուզում հագնեմ որպես սպորտային կոստյում, յոգա անելուց կամ սպորտզալ գնալուց, այլ ես իրան ուզում կրեմ որպես ամենօրյա, անգամ ինչ-որ առիթների, տոների կրելու, այնքան գեղեցիկ է, ու այս տոպես անգամ փորձեցի իմ ունեցած կիսաշրջազգեստի հետ, այնքան սիրուն եղավ, իսկական սենց հագնելու ինչ-որ սիրուն տեղ գնալու outfit է ստացվել էստեղ. Էլի, բարձիկները կարող ես հանել և դնել ունի տեղ, այստեղ փոքրիկ, այսպես կարող ես հանել նորից դնել, ու կրկին ունի այստեղ ռեզին, այնքան հարմար է ինքը, չեք պատկերացնի, ու էլի անհամբեր սպասում, երբ եմ սա կրելու, ու հենց այս outfit-ով, կիսաշրջած գեստով, ու սև տոպով, ու սև, ես ունեմ սև սանդալներ, այդ սև սանդալներով հաստ, ու կդառնամ մի հատ բոմբ outfit. Այսօրվա հոլը այսքանն էր, եթե ձեզ դուր եկան Հալարայի զգեստները, այսքանով կարաք չսահմանափակվեք, մտնեք Հալարա բրենդի էջ, որի լինքը կտեսնեք նկարագրությունների բաժնում, ու ինքներդ նայեք, պոյսկ տաք, ինչ-որ ուրիշ բաներ գտնեք, այնտեղ շատ սիրուն ուրիշ բաներ կան, այդպես բոլոր իրենց զգեստները ունեն հարմարավետ ներքուստ կարված այդ ներքնազգեստները, բոլորը հարմարավետ են, այնպես են արված, որ այդ զգեստները կրելուց, դուք չմտածեք, այ ինչպես կարամ այդ զգեստը մի ձև հարմարացնեմ ինձ համար, վրայից մի բան հագնեմ, տակից մի բան հագնեմ, որ հարմարվի, բոլոր զգեստները հատուկ հարմարեցված են ձեզ համար։ Եվ իհարկե իմ պրոմոկոդով կարող եք ստանալ զեղչ ձեր առաջին պատվերը կատարելու ժամանակ։ Շնորհակալ եմ, որ նայեցիք, միասին գնահատեցինք իմ հոլի զգեստները այսօրվա բոլոր, ձեզ շատ եմ սիրում, սպասում եմ երկրորդ սրտիկը դուք պահեք, կհանդիպենք հաջորդ վիդեոյում։